Նաձերնորեն կերն է, ինչպես տեսնում եք, նա մի փոքր յուրահատուկ է, բայց պետք է այնպես անենք, որպեսզի նա իրեն լավ զգա մեզ հետ անցկացրած ժամանակի ընթացքում։ Պայմանավորվեցինք։ Կրթական համակարգ, որն ուղղված է հավասար կրթության ապահովմանը եւ հասարակության մեջ աշխատամություն ունեցող մարդկանց ներգրավվածությանը։ Լոռու մարզում նեարական կրթություն սկսվել է իրականացվել 2009-ից։ Առ այսօր 24 դպրոց իրականացրել է այն։ Այնտեղ գնահատվել են երեխաներ, օրենքով սահմանված կարգով տրվել է ֆինանսավորում, ավելացված չափականակով։ Աշակերտներին տրվել է 540,000-ից մինչև 740,000 դրամ, որի մեջ մտնում է սնունդը, ճանապարհածախսը եւ հատուկ թիմերի կազմում աշխատող անձանց վճարումը։ Արդեն 2016-ի փետրվարին կառավարությունը որոշում ընդունեց 2017-ի սեպտեմբերից պետք է մարզում իրականացվի համընդհանուր ներառական կրթություն։ Լոռին առաջին մարզն է։ Մեր երկրում բժշկահոգեբանամանկավարժական գնահատման կենտրոնները վերակազմակերպվել են ու դարձել հոգեբանամանկավարժական գնահատման կենտրոններ։ Ու եթե նախկինում Լոռեցի երեխաները գնահատվում էին Ստեփանավանի բժշկահոգեբանամանկավարժական կենտրոնում, որը մարզում միակն էր, այսօր այս օղակում ևս փոփոխություն կա։ Հատուկ մանկավարժ լոգոպեդ Լինա Սահակյանն աշխատում է Վանաձորի 6-րդ դպրոցում, որը նեարական կրթություն սկսել է իրականացնել 2014-ի հունվարից։ Սկզբում նեարված աշակերտները 19 էին, այսօր արդեն 35-ը։ Ունենք հատուկ մանկավարժ, սոց մանկավարժ, հոգեբան, ովքեր աշխատում են ներառված երեխաների հետ։ Ներառական կրթության հիմքը շփումն է հասակակցի հետ, այսինքն չառանձնացնենք երեխային հասարակությունից, չկտրենք իր հասակակցի հետ շփումից, ինչի առաջնային է ուսումնական ծրագրից բնականաբար, իսկ այդ շփումը շատ-շատ է զարգացնում երեխային, հաստատ արդյունքը զգալի է լինում։ Հանրակրթական դպրոցների համընդհանուր ներառականություն անցնելու շուրջ հարցը մանկավարժը երկու կողմից է դիտարկում՝ մեկում հավասար կրթության ապահովումը և հասարակության մեջ հաշմանդամություն ունեցող մարդկանց ներգրավվածությունը, մյուսում էլ կրթության լիարժեքությունը։ Խորը խնդիրներ աուտիզմով, հա, այսպես ասեմ, կոնկրետ երեխան դժվար է ադապտացվում դասարանին, դպրոցին, իսկ այս դեպքում պատկերացրեք, դասապրոցեսը խանգարվում է։ Արդեն ուրախ եմ, որ կա ուսուցչի օգնականի հաստիքը, այսինքն դպրոցներում կլինեն ուսուցչի օգնականներ, ովքեր ավելի արագ օգնության կհասնեն այս հարցում։ Լոռու մարզպետարանում էլ արդեն սկսվել են աշխատանքներ տանել ուսուցչի օգնականի հաստիքների շուրջ։ Ներառական կրթություն ստացող 7-ամյա Կարենի մայրը Սիրանուշ Գևորքյանն ասում է, որ իր երեխայի մոտ խոսակցական խնդիր նկատել է 5 տարեկանում։ Կրթական համակարգի բարեփոխման այս տարբերակի արդյունքում որդու մոտ փոփոխություններ նա կնհայտ է, ասում է մայրը։ Ես վիճի խնդիրներ, ինչ չէր կամ արտահայտել, ինչ որ մի բան ուղայնանում էր, ինք իրան հարված մեր։ Մի շատ լավ է, ես շատ ուրախ եմ, որ ես նախագիծը կա, երեխեն շատ է։ Ոսկեմ եմ փոփոխություն կա։ Այսպիսով պետական քաղաքականության կիզակետում ունենալով հավասար կրթության ապահովումը քայլերը տարվում են նաև ոլորտում հնարավոր խնդիրների վերացմանն ու բացառմանը։ Մեզ մոտ անխուսափելի կլինեն նաև հնարավոր դժվարություններն ու խնդիրները, ասում են մասնագետներն ու պատասխանատուները, սակայն արվելու է յուրաքանչյուր քայլ հաջողության հասնելու համար։ Անետ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։